18 թվականին համաշխարհային պատերազմի այդ թողբոհի մեջ 3 ճակատամարտ ենք շահել բացառիկ բանով. Սարդարաբադ Բաքու, Բաքու կոմունա կոչված, որ իրականում հայկական զորախմբերն էին կռվում. Երկրորդը նորից կրկնեմ Արարայում, Սիրիայի այդ ծովափարգական լեգիոնի կռիվներ եւ ամենաքիչը հայտնի Բանդար Աբասի նավտաբեր գազաբեր շրջանները, որ այսօր նորից Պարսից ծոցի նավտաբեր շրջանն է, պաշտպանել է հայկական զորախումբը անգլիացի գեներալ Մայք Սայքս Բիկոյի գլխավորությամբ, որը շահական Պարսկաստանի կառավարությունը հատուկ թույլատրել էր։ Այս երեքը, եթե չորսը գումարում ենք, ես կարող եմ դիմել ֆրանսիացիներին և ասեմ, մի անգամ գոնե շնորհակալություն հայտնեք Փարիզի տակ ձեր հաղթանակը, եւ պատերազմը Անտանտի կողմից շահելու պարագայը պայմանավորված եղել մեծամասամբ նավթի պարագայով, հայ զինվորական ուժի կռվով, նաեւ բոլշևիկներին, անշնորհակալ ռուսներին։ Եթե հայկական զորախմբերը Սարդարաբադում եւ Բաքվում չկռվեին, ուրեմն ձեզ չպաշտպանեին ձեր փախուստի օրերին, որտեղ Կովկասից փախչում էին այդ օրերին, դուք չունեիք այլևս Ռուսաստան, այլ կա թուրքական մի պետականություն էր։ Այսօր էլ շնորհակալություն ինչև մի չեն հայտնել, ես ասնելու եմ նրան, որ սրանք շնորհակալություն հայտնեն։